Պարոն, առաջին մտահոգությունը կապված էր բուժաշխատողների վարակվածության հետ կապված, անդրադարձակ դրան և հասկացա, որ որոշակի միջոցառումներ կշարունակվեն, որպեսզի այդ դեպքերը նվազագույնի հասնեն, որովհետև այո, բուժաշխատողը ինքը վարակվելով կարող է նաև վարակի տարածման աղբյուր հանդիսանալ։ Մի հարց էլ դրա հետ կապված, ենթահարց ունեմ, իսկ գիշեր ցերեկ հերթապահող բուժաշխատողների վճարման հետ կապված խնդիրներ քննարկվել են թե ոչ։ Երկրորդ հարցը ռապիդ տեստերի հետ է կապված, որքանով որ գիտեմ, դրանց ճշգրտության մակարդակը բավականին ցածր է, ճշգրիտ չեն այդ տեստերն արվում։ Արդյոք նպատակահարմար չէ, որ այն գումարը, որ մենք ծախսում ենք ռապիդ տեստեր գնելու համար, ուղենք մյուս ճշգրիտ տեստերը գնելու համար։ Շնորհակալություն, եկեք վերջի հարցից պատասխանեմ, այսինքն բուժաշխատողների մասով ասացի, այդ աշխատանքները իրականացվում են, բայց ինչպես ամենուր գրեթե անխուսափելի է, որ բուժաշխատողները չվարակվեն, ստեղ կարևոր է նաև իրենց շուտ հայտնաբերելն է և միջոցառումներ ձեռնարկելն է, որ այո, պացիենտներին և իրենց մյուս գործընկերներին չվարակեն, և ստեղ շատ կարևոր է գիտակցության բարձրացումը, որովհետև մենք դեպքեր ենք ունեցել, որ օրինակ պացիենտի հետ շփվելուց իրանք ամբողջովին պաշտպանված են եղել, բայց օրինակ իրար հետ շփվելիս, օրինակ իրար հետ ընդմիջում անելիս անպաշտպան են եղել և այդ ընթացքում վարակած տեղի ունեցել, ու այդ աշխատանքները շարունակական են լինելու։ Երկրորդը, գիշեր ցերեկին բոլոր կոնկրետ դեպքերում, այսինքն այն հիվանդանոցներում, որտեղ որ բժշկական ծառայությունը մատուցում է, այդ ամեն ինչը կարգավորվում է պայմանագրերով աշխատանքային, եթե դուք կոնկրետ ինչ-որ դեպք գիտեք, որ այդ ամեն ինչը չի արվել, խնդրում եմ ասեք, որ մենք զբաղվենք, եթե չէ, ես գիտեմ, որ ամեն ինչ արվում է պատշաճ և պատշաճ փոխհատուցում են ստանում այդ բուժաշխատողները, կախված իրանց ծանրաբեռնվածության մակարդակից, որը ավելին է, քան իրանց սովորական աշխատանքային ռեժիմով փոխհատուցումը։ Ռապիդ տեստերի մասով մենք նոր ձեռբերումներ չենք անում և եղել է ընդամենը մեկ, եթե չեմ սխալվում, մեկ մեծ 20,000 հատ ձեռբերում և փոքր նվիրատվություններ, 30 և փոքր նվիրատվություններ, դրանք օգտագործվում են այս պայդրությամբ փակ հաստատություններում մեծածավալ սկրինինգներ անելու համար, որպեսզի եթե հանկարծ նույնիսկ իրանց ավելի ցածր ճշգրտության որևէ դեպք հայտնաբերեմ, մենք կարողանանք նորմալ ՊՇՌ տեստավորում անել, իսկ ՊՇՌ տեստերի քանակի խնդիր մենք այս պահին չունենք, մնացորդը մոտավորապես այս պայդրության պետք է լինի մեր մոտ 70,000-ին մոտ, և ևս 100,000-ի արտադրության պրոցեսը ընթացքում է, մենք սպասում ենք հաջորդ Չինաստանի ինքնաթիռի հետ վերջին կոմպոնենտի ժամանելուն, որպեսի մոլեկուլյար կենսաբանության ինստիտուտը արտադրի դրանք 100,000 քանակով, այսինքն մենք մոտակա ամիսներին, այս պայ ունեցած թվերով մոտակա 3 ամիսներին, եթե նոր արտադրությունն էլ բարեհաջող տեղի ունենա, ևս 3-4 ամիսների ընթացքում տեստերի խնդիր չենք ունենա, չնայած որ հնարավորա տեստավորման ալգորիթմերի մեջ կրկին փոփոխություններ տեղի ունենան կախված մեր հիվանդների թվականակից, որովհետև երկրներ կան, օրինակ թեթև արտահայտված սուր շնչառական վարակներով քաղաքացիներ նույնիսկ չեն էլ տեստավորում, այլ պարզապես նրանք մնում են տանը և բուժվում են, այդ կախվածա մեր ունեցած թվերից, իսկ կախված ունեցած թվերից ըստ այդմ կողնորոշվենք, օրինակ այս տեստերը մեր այսօրվա ծախսման տեմպով մեզ 6 ամիս կհերիքեն, թե տեմպը փոխելով օրինակ ևս 1 տարի կհերիքեն կամ հակառակը կհերիքեն օրինակ 3 ամիս։ Ամեն դեպքում աշխարհում էլ տեստերի արտադրությունը գնալով շատանում է, նաև առաջանում են նոր մեթոդներ, ստեղծվում են նոր մեթոդներ տեստավորման, որոնք պրակտիկորեն նույն ճշգրտություն ունեն, բայց ավելի արագ են աշխատում, մենք այդ ուղղությամբ ենք աշխատում և պատվեր ենք դրել, պարզապես մատակարարումների ժամկետը բավական երկար է ամերիկյան մի ընկերության տեստերի, որ օրինակ այս մեր ունեցած 5 ժամի փոխարեն տեստավորումը նույն ճշգրտությամբ տեստավորումը անում է մոտավորապես 1 ժամում, ինչը թույլ կտա թե թողունակությունը մեծացնել և թե հիմնականում թողունակությունը մեծացնել թույլ կտա։
Արձագանքում եք։ Անդրադարձի փոխարեն մի հարց էլ, մարզային ԲԿ-ները ո՞նց են պատրաստ կորոնավիրուսի դեմ պայքարին։ Քարտեզագրվել է արդյոք, օրինակ, եթե Գորայքում խնդիր է առաջացել, որ ԲԿ-ը պիտի տանեն։ Գիտեք, մի քիչ ուրիշ աշխարհագրությունով էլի նայենք, թե չէ միշտ Սիսիանի շրջակայքում ենք պատտվում։ Ես այդ տարածքը շատ լավ գիտեմ, դուք կարող եք օրինակը Արտաշատով բերել կամ Տավուշով։ Շատ սուբյեկտիվ է։ Այնտեղ Գորայքից մինչև Կապան դուք պատկերացնեք քանի կիլոմետր է։ Իհարկե պատկերացնում։ Քարտեզագրում արել եմ։ Ես Մեղրից մինչև Նոեմբերյան եմ պատկերացնում քանի կիլոմետր։ Շատ լավ, դուք Տավուշի վրա օրինակը բերեք։ ԲԿ-ները արդյոք պատրաստ են քարտեզագրում արել, թե X համայնքինը որտեղ են տեղափոխելու, որտեղ։ Ամեն ինչ արվել է, այո, իհարկե, կա հատուկ նախարարի հրաման, որտեղ որ հստակ սահմանված է ուղիները, տրիաժի մեխանիզմները, իսկ ընդհանրապես առողջապահական համակարգը նոր չի, որ պետք է սուրճնչառական վարակ դիագնոզի եւ իմանա, թե օրինակ ավելի բարձր մակարդակի բուժօգնությունը որտեղ է տրամադրվելու, կա նաեւ ալգորիթմներ բժշկական հաստատություններին բաժանված, թե կորոնավիրուսով կասկածով հիվանդի վարման հերթակայլերի հերթականությունը ինչպես է տեղի ունենալու։ Բոլոր մարզային թե առողջապահական վարչությունները եւ բժշկական կենտրոնները պարբերաբար մեթոդական ցուցումներ են ստանում քայլերի վերաբերյալ, այդ ամենը չմինչեւ հիմա նորմալ աշխատել է, այսինքն եթե մենք ունենք 2500 հիվանդ, դրանք Հայաստանի գրեթե բոլոր մարզերից են, ու գրեթե չէ, բոլոր մարզերից են եւ գրեթե բոլոր բնակավայրերից են, ու իրանք ըստ սահմանված կարգի սկսած ամբուլատորա, պոլիկլինիկա, մարզային ԲԿ, հետո հաստատված դիագնոզի դեպքում կախված իր առողջական վիճակից հնարավոր է, որ Գորհայքի բնակիչը տեղափոխվի օրինակ Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոն, հնարավոր է տեղափոխվի Կապանի բժշկական կենտրոնի առանձնացված մասնաշենք եւ հնարավոր է տեղափոխվի Հյուրանոց Երևանում, կախված իր առողջական վիճակից։ Եվ մենք ունենք պատասխանատուներ, որ ամեն կոնկրետ դեպքի գնահատում են իրականացնում եւ որոշում են տեղափոխման վայրը եւ նաեւ միջոցները, դրանք օրինակ մարզային ապօգնության ծառայություններն են կամ հատուկ մեր այս կարիքների համար ժամանակավոր, հուսով եմ ժամանակավոր ստեղծված շտապօգնության ծառայությունն է, որպեսզի մենք հնարավորինս չծանրաբեռնենք ռեգուլյար շտապօգնության ծառայությանը։